չկան, չկա ժողովուրդը, ժողովուրդը ուզում է, որ այդ մարդը մնա Հայաստանի վարչապետի պաշտոնում, ինչ է հուշում այս ամենը ձեզ։ Իրենք շատ լավ հասկանում են, որ սա իսկապես շատ լուրջ է, հասկանում են դրա լրջությունը, ինչպես կարող է անլուրջ որակվել մի process, որը նախատեսված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ բխում է պատգամավորների իրավասություններից, նրանց պարտականություններից։ Այդ իմաստով կարելի է համարել, որ առհասարակ նրանց ցանկացած գործունեություն պետք է անլուրջ լինի, չի կարող սահմանադրությամբ օրենքով սահմանված գործընթացները անլուրջ որակել։ Ես կարծում եմ, որ ճիշտ հակառակ իրենք գնահատելով, հասկանալով դրա լրջությունը, հասկանալով այդ զարգացումների հնարավոր հետևանքները, իրենք են փորձում խուսափել, անլրջացնել, սենց կրավորական կեսվածք ընդունել, բայց ներսում ունենալով լուրջ անհանգստություն։ Ինչպես կարելի է անլուրջ համարել մի գործընթաց, որի մասին վերջին 10 օրվա ընթացքում խոսում է ողջ հասարակությունը։ Ես արդեն ոնց որ թե չկա մի հարցազրույց, որ որևէ հասարակական գործիչ, քաղաքական գործիչ գնա միտեղ հարցազրույցի եւ նրան լրագրողները այդ հարցը չտան, ազգային ժողովում այդ հարցը քննարկումների առարկա չդառնա, երկու խմբակցություն դրա վերաբերյալ հայտարարություն անի, ինչպես կարող է այդ ամեն ինչը Սա իսկապես շատ լուրջ է եւ կարծում եմ, որ իրենք հասկանում են դրա լրջությունը, հենց դրանից են վախենում, տենց բան լինում է, չէ՞, որ մարդը դժվար վիճակի մեջ է հայտնվում, ստրեսի մեջ է հայտնվում, միշտ չի որ լացում է։ Երբեմն նաև ծիծաղում է, այսինքն այդ ստրեսի արտահայտման ձևը, հիմա իրանց մոտ կարծում եմ ստրեսի արտահայտման այդ ձևն է դրսևորվում։ Այսքան ժամանակ հանդիպում ունեցել եք, հա, քաղաքացիների ընդունելության շրջանակներում, ինչ եզրահանգման եք եկել ընդհանուր։ Ինչպես է տրամադրված։ Առայժմ համենայն դեպս այն պատգամավորների հետ, որ հանդիպել եմ, երկու փաստացի ես երկու հանդիպում կայացել։ Մեկ Հայաստան խմբակցության պատգամավոր պարոն Ղազարյանն եւ մյուսը Գեգամ Նազարյան։ Գեգամ Նազարյանն առհասարակ խուսափեց հարցերին պատասխանելու, նրա այդ հանդիպումը չի կարելի ֆունկցիոնալ համարել, ավելին նա ասաց, որ ինքը նույնիսկ տեղյակ չի կառավարության գործունեության ծրագրին, չի ծանոթացել եւ ինքը իր պարտականությունները կատարելուց թերանում է, դա խոստովանել է, անիմաստ է շարունակել, իսկ պարոն Ղազարյանը ըստ համաձայնություն տվեց, որ կառավարության ծրագիրը չի կատարվում եւ խոստացավ, որ այդ մասին իմ առաջարկությունը կփոխանցի նաև իրենց խմբակցության, իրենց հանձնաժողովի մյուս բոլոր պատգամավորներին, որտեղ ինքը այդ պահին ներկայացնում էր իրենց հանձնաժողովը, այլ ոչ թե խմբակցությունը կամ իրեն անձնապես։